Լոռու մարզի մեծ Պարնի համայնքում գյուղացուն անհանգստացնող գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է։ Գյուղում չկա մշակույթի տուն, նախադպրոցական ուսումնական հաստատություն եւս։ Դպրոցի շենքը բարվոք վիճակում է, սակայն մարզադահլիճը նորոգման կարիք ունի։ Գյուղտեխնիկայի սակավություն չկա, սակայն 20-25 տարի շահագործվող տեխնիկան փոփոխման կարիք ունի։ Համայնքի երխնդիրներից կարող եմ նշել ճանապարհը եւ մշակույթի տան բացակայությունը։ Համայնքում իրականացվում է գյուղատեսական մի քանի ծրագրեր, որի արդյունքները սպասում ենք առաջիկա 1-2 տարիների ընթացքում, բայց այնուամենայնիվ համայնքում նույնպես չունենք ուրեմն մանկապարտեզ, իհարկե շենքային պայմանները շատ ծուխ է համայնքում, որի արդյունքում էլ իհարկե համայնքը բնակ ֆոնդի առումով մեծ վնասներ է կրում, որը միջոցառման կազմակերպման արդյունքով եւ այդ կազմակերպչական բնակավայրերում թերանում ենք, կարող ենք ասել թերանում ենք։ Համայնքը լուսավորված է, գազաֆիկացված, ունի ջեռուցվող դպրոց, հակակարգտային 2 կայան, բուժհաստատություն, որը սպասարկում է նաև հարակից համայնքներին։ Գյուղում բազմաթիվ ծրագրեր կյանքի են կոչվում երիտասարդության ակտիվության շնորհիվ, նշեց համայնքի ղեկավարը։ 653 տնտեսություն եւ 2210 բնակիչ ունեցող համայնքում գյուղացին զբաղվում է հիմնականում հողագործությամբ եւ անասնապահությամբ։ Անի Հարությունյան, Մոլորակ։